Вот видите, азербайджанцы, которые сегодня говорите, что наступите и возьмете Карабах обратно. Это кладбище, которое осталось без хозяев. Это результат того, что тогда тоже некоторые такие, как вы, посмели сказать, что вот эту землю очистят от армян. Вот результат того, что вы хотели избавиться от армян. Вот видите, вот этот знак показывает Агдам, Евлах, Физули, Баку. Знаете, почему мы его не сняли? Потому что это чтобы мы знали, если еще раз вы посмеете хоть одного армянина убивать и изгонять из своих землей, вот мы знаем, как дойти до Баку. Физули, Агдам, это уже наш. А Баку, это мы оставили, чтобы это следующее. Это будет следующее, если вы продолжите вот такими лозунгами, да, выступать, что вы, мол, нападете и уничтожите Армению. Это невозможно. Вот этот знак мы оставили, чтобы мы, вы и мы знали, что да, Баку отсюда близко. Если захотим, мы будем в Баку. Лучше вы оставайтесь там, где вы сейчас стоите. А то будет плохо для вас. Опа! Снайперна. Снайперна? А. Снайперна. Снайперна. Ten je zadní? Ha? Ten je zadní důzgas? Ten je skoky drný s matem. Ten je zadní, pak ten pavoru tavy lavin kerevme. Inkende khpuma. Inch anek uzmes. Կպի հելը գետին, որ չկարնան խպեն։ Ուսում ես բանան ենք։ Ինչ։ Սպասենք ինչև գան տաղեքը։ Տաղեքը գան։ Հաբա ինչ։ Եթե գան էլի, պտի որ գան ենք։ Եչ է իմա դուս է գանք, մեկիս մեկ ինչ են ենք։ Ամեն ինչ սպասում եմ դուրս գան։ Հա։ Ամեն ինչ սպասում եմ դուրս գան։ 100%։ Ճոգում ես։ Հա։ Չէ, իմա դուրս գար քիչ։ Ահա, ճիշտ է ինձ համար։ Բայց լավ կպի բանի։ Հա։ Ահա, ձեր մաման։ Իսկ եթե վազելով կցվեք այս ձորը, կհասնեք խփեն։ Չեն հասցնի, բայց պետք է որ դեպի մտածի ինչ կտա այդ մեզ որ ասենք կնացի։ Ոյ քու մայր։ Դե կարում ես։ Հա։ Էսի արդեն տոչկա արե մեզի։ Էսի արդեն, հա, էսի գիտես։ Թռնենք ձորը, գիտես։ Թռնենք ձորը ավտոյի հետևը։ Դենց անենք։ Ատենց մեծ ավելի լավ մոտի կախփում։ Ատենց ավելի լավ։ Вот видите, вот этот знак показывает Агдам, Евлах, Физули, Баку. Знаете, почему мы его не сняли? Потому что это чтобы мы знали, если еще раз вы посмеете хоть одного армянина убивать и изгонять из своих землей, вот мы знаем, как дойти до Баку. Артиллерий.
Ենա խպեց ավտոյի դեմը։ Ահա, տեսա։ Դրիվայուշի ախտում։ Արի գիտես ինչ անենք, Արշակ։ Արի ավտոյից հետ եթանք։ Որտեղ ավտոն ինքը տենում ա։ Հա։ Հիմա կարող ա ավտոյի խփի ավտո տարածցեն։ Արի ավտոյի հետ։ Արի, արի հետ։ Ավտոյի խփեց ավտո տարածա մեզ էլ ա կպտում։ Լավ, արի հետ ստե փոստեղ կա, արի։ Հետ ենք գետում երևում ենք։ Հետ ենք գետում երևում ենք։ Ջարդին։ Լավ, բան չկա։ Դու ջարդել եմ, բայց նա իրաց մերն է։ Տղեկին ըլնայի։ Ախորա։ Էս մի ոտից։ Էս մի ոտից բան չկա, թեթև ա կապը։ Բայց այն մի ոտից ըլա ջարդել են։ Արշակ։ Ի՞նչ դնես։ Սա լավ է։ Ես ձեր մորը եմ արել, ըստ էն այկար է։ Խապես ոտի սնայպերը։ Տղեն։ Խապես ոտը ժապեցի։ Բայց ես թող ամեն ինչ նորմալ կլինի։ Էսա։ Ախ։ Լավ է, լավ վրծանք, հու։ Սպասում ենք չէ վանք է թեքան։ Չեմ լսում։ Չեմ լսում ինչ ես ասում։ Չէ, չէ, նորմալ է։ Չեմ շարժվում։ Արա մոտի կա խփում տղեն է Արշակ որ քծվեմ ձորը կտեն ան ինձի Լուրջ ես ասում Արաստը մոտի կա խփում է տղա արա Դե մոտի կա խփում, մտածում եմ չխփի արա։ Ես հետ եմ մտածում։ Չկապնի հանգարց։ Լավ մոտի կա խփում։ Չեմ գալի։ Բայց նորմալ է, ինձ լավ եմ զգում։ Շատ լավ է, նորմալ է։ Սա լավ է։ Օդեղ Դե ինչ ես ուզում արա։ Ֆու։ Ախ։ Այ։ Ֆլա։ Կհանդիպենք նորություններով։ Այ ես քո մերը, արա լավ մոտի կա խփում, պիտարեն։ Դե լավ ժողովուրդ ջան, ոնց որ ասում են։ Օքեյ։ Սա լավ ացավները տանեմ։ Ամեն ինչ նորմալ է։ Ֆու։ Կհանդիպենք դիրքերում։ Սմա եթերում դիրքերում հաղորդաշարներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցենտրա դիմանում ենք։ Այ։ Այ մարդ, ոնց որ մեր համար նորմալ գնում ենք։ Ուզում ենք գնանք, գիշերը մնանք։ Տղեկը խփին ոտը ջարդին։ Բայց դե ոնց ասում են, դուխից չենք ընկնում։ Ամեն ինչ լավ է։
Կարևոր է սրտի աշխատանքն է։ Ոտը հիչ։ Արա ինչ է մոտիկ ախապում արա։ Չխապի արա։ Չնայս քորա, լավ չի խպում։ Ծուրը խպ զիտխեն։ Ովշեմ, սպասում ենք մերոնց։ Լավ տեղ չես, ապե։ Ուր է թանք։ Վաճուայի մաշնի հետ եմ։ Ապե, լավ տեղ չեք։ Մերը լավ տեղ չեք, աղպեր։ Մաշնի հետ եմ։ Հերևում էտիշ վազելով եկա, լավա չտավ ինք կպրի։ Վաճուայի մաշնի հետ եմ։ Ապե, դու շգաս, դու շգաս։ Պարկի ասում ե Մաման Բալ կտին Ձերոնք ուր են աղպեր Ձեր պոստի տղեքը ուր են Պոստում է Չլնես անգարդ Գիժեք առատ ենց վազելով գալիս է կտանք պրեն առատ Աղպեր է տուր ես դու Մաշնի հետևը ոնց ես մտե Այդ ուրդ է ալը կայնի լտայնամ էլի նկարում է։ Ձոր է երևում է։ Ապես դու։ Ախպես դուս որ կելորվ եք ձոր է երևում ենք։ Հայտի լավ չի։ Բա ինչ եմ խպել են ոտես ջարդել են ձախ ոտես, բայց ենես։ Չլնեք ախպեր։ Ձեզի խնդրում ե� Ապե ոտ ես ժարդացա ես չեմ կարա վազըմ Ես շատ որիշտում ենք չի երևում էլի Իշկան շատ աղբեր Այդ ծավը տանեմ ինչ 100 մետր ստուծ ես ճամպի բերանը չեմ հասնի Ապե ստուս գելող ես հանի խպում են ընգեր Ասկանում ես Ինձի Ինչով բրես է խպում։ Չեն տալի եք։ Աղպեր, բայց չգիտեն է, որ ես վիրավոր եմ ընգեր։ Դե ասեն եմ, որ մաշտ եմ դիտարգող տեղամ կաղնացա, կարող է վեր կուսնեք է, կարող է որն է արա։ Հիսա ոտը ստապել են։ Արա դենգեր ընդեղ։ Ինչ Ասի գամստե արվելի լավա էլ հիանի, մեր խպին է տանդաստ։ Սաղեք էր նուզում են ասմա, վիրավորին հանենք է տեղ։ Հենք առատ, խպեն էլ զորս ունեն անկաղպել է։ Ապաց իրա ծիղտել է, այդ աղկել իրանց ես։ Ապաց իրա ծիղտել է, այդ աղկել իրանց ես։ Ենս ծավը տանեմ, հերնեմ ես մեր տեղեքի ջանին հրա։ Մորըք, առա խրիս հինգ որա մարախուղ է, հեմ ես մարախուղը չի պատըմ։ Թարս է էլի։ Թարս էլ պանա, բայց ոնց որուզմա է։ Ոնց որ ձեները կդրին տեղեքը։ Ուղի եթեր, եղնիքներից։ Աղպեր ես Կարալու ես դիմանամ Կդիմանամ ծավը տանեմ ինչ էղ է Եսա որ կամբատի մծավ կալու են լծպենց տես ա Արխային էլի Արխային եմ աղպեր ես Արխային եմ ծավը տանեմ Եսա սաղ պոստեր է լելու են Արխային էլի Ես ձեր Կարևոր սրտի աշխատանքն ա Արա մենակ անձրև չգա չթերչվ եմ աղպեր, էտի ավելի վատա տեղա Այսի սնայպեր էր Ես ինչով են խպում աղպեր Զրիվայուշի Իս ծիգա զրիվայուշի Հնդաց հիմա տարածքը շատ ինտենսիվ Հնց հիմա լրել են ուղակի որովտև շարջ չեն տեսկում Մեքենային խպել են Մի քանի հատ, բայց ոնց որ
Դեր աշխատում է, բայց մեքենային չեն կարում որ։ Չգաս, չգաս։ Չգաս։ Չգաս, կրակում է։ Շատ լավ եմ, ցավը տանեմ, շատ լավ։ Ավելի լավ չի լինում։ Հա։ Չէ, հորս արա չէ, էլսա դու ցանգարց։ Իսկ գալա միլիմետրով աշխատում Արշակ ջան, քեզ է որ խփին, բայց ես ինչ եմ անելու։ Չէ։ Չէ, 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 Արշակ, հանգարց դուս չգա ցավը տանեմ։ Ես դուս եկա որ խփեց էլի։ Հա, Թոմո։ Լավ քես։ Այ։ Արայ ջո։ Դե լավ, կհանդիպենք մի քիչ հետո, երևի կամ էլ արդեն ներքևում։ Քոյդ նորմալ է։ Յուլելու է քեցեն ինչ վերջը, ցավը տանեմ, չգաս հանգարց դե։ Աղբեր ես, մեռնեմ ես քո կյանքին։ Աբրես որ եկել ես, բայց Համիստե չգաս աղբեր։ Նորմալ է վիճակը։ Հա, հա, աղբեր ես, հա, լավա ցավը տանեմ։ Բայց ժգուտ թողանի, կարիս քես ժգուտի։ Աբեր արել եմ աղբեր ես։ Արել եմ, մեռնեմ քես։ Ցավոնի ի՞նչ։ Դե թեթև ցավում է։ Շպրտիմ։ Թեթև, չէ, չէ, ոչի բան, ի՞նչ։ Շպրտենք ցավազրը։ Չէ, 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 պեչի, դուս մի արիտից։ Ցավազր գողինցի պեչի աղբեր, դուս մի արի մենակ դու։ Դուս մի արի չխփեն աղբերը, ստենց չի ցավում։ Դիմանում ենք։ Ցավազր գողը մի կարևոր չի։ Ախարա։ Դենում եք։ Ինչ տղեկ են մեր տղեկը։ Մեր ֆերշերի կյանքին մեռնեմ։ Այսին շատ լավ եմ զգում, ընկեր։ Այսի ես սուկա շպրտի քես կամս քես օգտու ցույց տա շինապե։ Ախբերես, դու ինձ տեսնում ես։ Համարա չէ։ Նայ, նայ, ստեմ։ Հա, հա։ Հիմա դու ցտե որ շպրտես, ես ոտը ցխածա չեմ կարալու վեգալեմ։ Լավ, հասկանալի է։ Հա։ Պետք էլ չի ապե։ Դուտը որ կա այդի, հերիքա։ Հերիքա, հերիքա։ Տենում ես ինչ անում, արա։ Ա, այսա խոսան պրսնեն։ Ախպեր, ոտը մի քիչ հետ քաշի։ Սս պարկած մնանք չի կարալի խփել։ Որ խփել կխփեր, ախպեր արդեն։ Սս պարկած որ մնանք չի կարալի։ Հարա քորը այս բ***ը իսկ գալը ինչա։ Բայց դե ուր խփի այ ախպեր։ Ես էջ երեխիքս։ Կանիկ ես։ Ախպեր ես արդեն։ Այ, կանիկ ես քեզ սիրում եմ, ցավը տանեմ։ Էջ ախպեր ես, կանգաս հետ եմ խոսում։ Մարալ ջան, ես քեզ սիրում եմ կյանքս։ Ինչ մտածես։ Քո դավոն լավ է, հեշտ մտածես։ Ամեն ինչ լավ արնելու ցավը տանեմ։ Ոչինչ։ Մենք իրար հետ էլ ինչքան սար ենք ելնելու։ Ես քեզ սիրում եմ։ Հա։ Չէ, չէ, պրամոյ ամենադիտակ ող տղն է։ Պապարոտը ռխումը պրամոյ մզրայ աշխատում։ Իձել ավ քիժամացա պեն անել։ Վիրավոր է վիճակը կայուն բավարարա։ Ասա բեսամ ցենտրա վիրավորի վիճակը ի՞նչ կայուն բավարարա, այ ախպեր։ Հա։ Ցենտրը ասա։ Չէ, ոտը ջարդված է, չէ կարում չու։ Ինչ հայտի մեկ ոտը ջարդված է, կարում չու գտա հանի։ Հայկ մտնեմ ձորը։ Լավ։ Ապա դուս մի արի տեղից, հա ախպեր ես։ Հե՞։ Բախկվածը տեղից դուս մի արի քփեն ընկեր։ Դա դե մտա հետ արի։ Դա ասումա նորմալ է ախպեր, ասումա։ Սնայպերը գյուլեքը վրեքներով է սանցնում, ասումա հենց գլով ենք ձորը։ Ինչ գլով ենք ձորը, արա, նստելա վրեքս կանկրետ։
Ճակերը ո՞նց է։ Բավարար է։ Տղեկ։ Ես ստուս չեմ ելնում, ախպեր։ Սյո։ Ինչ ուզում եք արեք։ Սպասում եք մութը ընկնում է, ախպերս ին պատճառով չխփեն մեկին սպանեն։ Հիրավոր։ Հիրավորը շատ նորմալ վիճակում է։ Ես տեղում եմ։ Նորմալ է։ Կամանդիր ջան, մի հել էլի խնդրում եմ։ Որտե՞ղ այդ մի վիրավորով դուս գանք։ Վիրավորա էլի։ Որտե՞ղ որ պտինեմ այդ է։ Չէ, ուզում գիտեմ որ դուս են գալ, ուզում եմ ձեզ բան չլնի։ Մենակ ձեզ բան չլնի, մնացածի մեկ։ Չէ, չէ, աղբյուրը ման, տես մի ասա, ես տես շատ եմ տեսել, մի ասա։ Էս իմ ու իր արանքու։ Էս իմ ու իր արանքու։ Այդ իր արած տոշկին ես չեմ տալի ելնելու։ Ու վիրավորի արած։ Տղեկ, Աստված մեր հետ է, այդ իմիս թիշ է կախ։ Այդ տոշկին է խփում ա։ Աստված մեր հետ է, տղեկ ջան։ Կապածա, կապածա, նորմալ է վիճակն է։ Մի շարժվի։ Ես ի մերոնք են, ես մերոնց կյանքին մերն եմ։ Ես մերոնց կյանքին մերն եմ։ Լնդնայք ինչ են անում։ Չէ, նորմալ է։ Շատ լավ է, ցենտր եմ ասում։ Բայց դա ես տենում ա՞մ մեր ձեզ։ Արա, Աստված մեր հետ է, ստենայք, մարախուղը կողում։ Մարախուղը կողում ա, հելում ենք անեկդոտ պատմելով նստում ենք մաշնեն։ Հանգիստ մեր համար։ Չէ։ Չէ, չի ասցնի։ Չէ։ Ցավազը գոքցի ինձ, ես գցեմ իրան։ Աշակ ***ն ասա չգա։ Ասա դավո լավա, մենակ չգաս։ Մաման։ Ասի վերոն, պեն խաղ։ Պարտատ բե։ Սարեն առակալներ մի դաշեր։ Տղեկ, ոնց եք, տղեկ։ Հելա տոշի, դու քեզ ձիկ մեզ։ Ձեր ծավը տանը։ Մամա, տենը մեզ։ Ապեղ ոտը թե քաշի մի քիչ հետ քաշում։ Դու նայ շատ մի շարժ վինգե։ Հա։ Որ արունը բան չլնի։ Ապեղ մի քիչ հետ քաշել է։ Այդ ավտոյի հետ եմ այդ ավտոյի հետ եմ այդ ավտոյի հետ եմ այդ ավտոյի հետ եմ։ Ժամը, ժամը վեց հած կեսա, քանիսին ա մութ են գնում։ Ժամը կեսը շատ ա։ Տեսա, սնայպերը տեսար հելնեցիք։ Մենակ ռայցայով ասեք հանգարծելի մարդ չգա, այս բախտ էր, որ ձեզ չխփին։ Դավո, այ դավո, չես կարում դու նայես արյունահոսությունը, կայնացա թե չէ։ Մեր դավոն վիրավոր ա, բայց իրա ցավը տանեմ, դիմանում ա։ Էյանից ձեզ քաշովի դուրը, Էյանից ձեզ, որ հիմա իմանամ կհասնեմ մտե գամ, մտնեմ պարկած, բայց խփեմ, ինքը հենց նրան ա սպաս, նրանից չոտքի խփում ա վրե, ես որ տենայք, ախր ասեք էլ մարդ չգա էլի աղբյուր նման, սենց պրծնենք ցենտր ա։ Ճիշտ է սպասել նա իրավիճակում, մենք սաղս կարանք իշտ ենք ձորը, բայց իրան,
Ճիշտ է սпасելն է։ Հա, հա։ Մարախուղա փոխում ես դնայք։ Կապի ա փեշել։ Դո չէ այդ քանի վրա ես կան։ Խփում եք ո՞մ ասի հենց դե ախփում։ Հենց դե։ Հետ այ տեսա։ Ցավը տան եմ ախպուր նման խփում եմ։ Հանգիստ նորմալ է վիրավորը։ Ավտոյին բանան եմ նստեմ հետա, դու ավտոյի Ծախիանով։ Դու նստելու ես կնես, լավ արա։ Ոչինչ, ոչինչ։ Ես պետք է դողեմ դու նստես, էլ հա։ Ո՞նց ես։ Հեսա, տեսա, հետ շարժ են տելում, հենց իրա վրա աղպում։ Շարժ չեն տալի։ Արշակ։ Երկի շատ դներ բաղտեր, էլի։ Նսում ես։ Բարոն կտապե չերել եք աշակ։ Ոտիկ չգա։ Գլորվի ձորով։ Գլորվի ձորով։ Ինքը նորմալ է իրավիճակը։ Նորմալ է։ Հա։ Նորմալ է։ Ոտ են, այլի Fix elek vot e vanere. Operator normal da. Ne ma chem kuzum sa chan. Chen kar modi ketan, poli. Hes ka chat en kar makamit gogom astum. Bats afte ne nes khpeli. Ena nay velu. Asa mara khuga ishtu. Toshnia khpum tegner chotki gidi. Dra mar dus chen gali taqek uzumen ganits anen, bats es asum che vot. Շատ վտանգավոր է։ Մերոք սկսեցին կրակել, որ տարատան մեզ հանեն։ Հենց դուս գանք խփի։ Ես դուս եկա, որ խփաց էլի։ Էլ ինչ ասեմ։ Ի խոսքով։ Փորձեմ գամ ավտոն քաշեմ։ Սպասում եք մութան գնի։ Հենց մութան գավ։ Հագիստ, ուրախ, լավ տրամադրությամբ։ Ինձ դնում են ավտոն ու գնում ենք Երևան։ Ժողովուրդ ջան, այս ամենը ներկայացնելու ձեզ։ Եթերում դիրքերում հաղորդաշարներ, Արշակի հետ կհանդիպեք եկող շաբաթ, բայց ես արդեն չեմ նկարի, այսքանը առայժմ։